Պարոն Բաքոյան, առաջիկայում վեդիոյում ընտրություններ են սպասվում եւ տեղեկություններ կան, որ Հանրապետության կուսակցության թեկնածուն Գագիկ Հակոբյանը, ով չցանկացավ կոալիցիա կազմել քաղաքացիական պայմանագրի հետ, նշանակվել է սոցապում պաշտոն, ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել եւ այս կերպ աջակցել է, որպեսզի Գարիկ Սարգսյանը ընտրվի վեդիոյում համայնքապետ։ Արդյոք նման բան կա, նշանակվել են պաշտոնի թե ոչ։ Ես անկեղծ ասած չգիտեմ նշանակվել է պաշտոնի պարոն Հակոբյանը թե ոչ, բայց մի բան կարող ենք արձանագրել, անկախ նրանից նշանակվել է թե ոչ, մենք բավականին լավ հարաբերություններ ունենք իրար հետ, մենք ընկերություն ենք անում, եւ բայց սա որևէ կերպ չի ազդում քաղաքական պրոցեսների վրա եւ հայացքների վրա։ Եվ ես, եթե սխալված չեմ լինի ասել, որ եթե պարոն Հակոբյանը եւ իր թիմակիցները եթե չեն մասնակցում ընտրությունների, ապա իրենք մեզ աջակցում են։ Այս մասով վստահ եմ ասում, իսկ ինչ վերաբերում է, որ այս ընթացքում կարա լինի քաղաքական առևտուր, ապա վստահ նույն կերպ կարող եմ ասել, որ բացառված է նման բան։ Ինչու չցանկացավ այդ դեպքում իշխանության հետ կոալիցիա կազմել եւ նորից ընտրություններ փաստորեն դրվեցին եւ հավելյալ փաստորեն ռեսուրսներ են ծախսվել այս ընտրության համար։ Հարցի հասցեատերը պարոն Հակոբյանն է, բայց իմ ունեցած տեղեկությունները իրենք ունեն հստակ որոշումներ ընտրություններից առաջ, նախընտրական շրջանում ունեին որոշումներ եւ գնացել են այդ որոշումների ճանապարով, եւ իհարկե մենք եւ բոլորս պետք է հարգենք ցանկացած քաղաքական ուժի որոշում։ Իր վրա ճնշումներ չեն եղել, որովհետեւ մամուլում տեղեկություններ կային, որ ճնշումներ են եղել, նույնիսկ ծես կրտոց է եղել, որպիսի նա կոալիցիա կազմի իշխանության հետ, եւ երբ որ չի համաձայնվել, ապա նորից ընտրություններ են նշանակվել, որպիսի այս դեպքում արդեն ամեն ինչ արվի, որպիսի Գարիկ Սարգսյանը ընտրվի։ Ես իմ խոսակցության սկզբում ասացի, որ մենք ընկերական հարաբերություններ ունենք եւ ընկերները իրար նկատմամբ երբեք ճնշումներ չեն գործադրում եւ դրա արդյունքում ցես կրտուկներ չեն լինում, եւ այս խոսակցությունները ուղղակի խոսակցություններ են, որը իրականությանը չի համապատասխանում, եւ մեզ հայտնի շրջանակներն են նման խոսակցություններ փորձում տարածել, հիմնավորելով տեղի ունեցած, որը իրականության հետ բացարձակ կապ չունի։ Պարոն Հակոբյանի նկատմամբ որևէ կերպ որևէ ճնշում չի եղել, սրանք սուտ տեղեկություններ են, եւ սուտ տեղեկատվությունը, որ տարածում էին առհասարակ այդ ժամանակ, իսկ ինչ վերաբերում է պարոն Հակոբյանի դիրքորոշմանը, ապա մենք հարգել ենք իրենց քաղաքական ուժի դիրքորոշումը, փորձել ենք գալ համաձայնության, հասկացել ենք, որ կան որոշումներ, որ մարդիկ այդ որոշումները են գնում, մենք ընդունել ենք եւ իգիտություն ենք ընդունել։ Պաշտոնավարման մասին տեղեկությունները ձեզ հայտնի չեն։ Եթե նույնիսկ նման բանկը, այսինքն ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել կամ որևէ պաշտոնի է նշանակվել, սա չի խոսում կրկնում քաղաքական առևտրի մասին։ Ես ողջունում եմ, եթե պարոն Հակոբյանը որևէ պաշտոնի է նշանակվել, ինձ համար ուրախալի է, որովհետև պարոն Հակոբյանը բավականին գերագետ բանիմաց եւ որոշակի ճանապարհ անցած մարդ է, եւ կարծում եմ իր նշանակված պաշտոնում ինքը կկարողանա ճիշտ աշխատել։ Բայց եթե նա պաշտոնի է նշանակվել, արդյոք սա արդեն իսկ չի խոսում, որ իշխանությունը ուզում է իր կապերը ամրապնդել եւ հնարավորություններ ստեղծել ընտրություններում իրենց ուզած մարդը լինել։ Բացարձակ այս մասին հստակ կարող եմ ասել, որ ոչ, որովհետեւ պարոն Հակոբյանը առաջադրվել էր հանրապետության կուսակցության ցուցակով, եւ եթե մենք հանրապետության կուսակցության հետ որևէ պայմանավորվածություն ձեռք բերենք, ապա այդ պայմանավորվածությունները ձեռք կբերվեին ընտրությունից հետո, եւ մենք կկազմեինք կոալիցիա։ Եվ
մենք ցանկացել ենք կոալիցիա կազմել, չի ստացվել։ Եվ դրանից հետո մենք գնում ենք նոր ընտրությունների, մենք շատ ուրախ կլինենք, որ Հանրապետություն կուսակցություն էլ մասնակցեր ընտրությունների։ Բայց եթե չի մասնակցում ընտրությունների, ես կարող եմ ասել, որ Հանրապետություն կուսակցության ընտրազանգվածի գրեթե մեծ մասը 90% և ավելին սատարելու են կակացական պայմանագիր կուսակցության թեկնածուին։ Որովհետև մեր ընտրազանգվածը նույն ընտրազանգվածն է։ Ես այսպես եմ կարծում։ Շատ լավ, անդրադառնանք նաև պաշտպանության նախարարությունում գլխավոր շտաբում տեղի ունեցող փոփոխություններին։ Վերջին օրերին գլխավոր շտաբում կադրային փոփոխություններ եղավ, շտաբի պետ փոխվեց, վարչության ղեկավարներ փոխվեցին, և գիտեք, որ անհանգստություններ կան, որ ինչպես պաշտպանության նախարարներն ասում, երիտասարդ կադրեր պետք է բերեն, բայց անհանգստությունն այն էր, որ երիտասարդ կադրերը չեն կարող աշխատել, պետք է աստիճանակարգով զինվորական անցնեն, որպեսզի կարողանան իրենց առջև դրված խնդիրներն իրականացնեն։ Նախ, ինչու եղավ այս պաշտոնների փոփոխությունը հենց այս ժամանակահատվածում։ Որ ժամանակահատվածում։ Դե ավելի վաղ կարող էր օրինակ գործընթացներ սկսվել, նաև ասում են, որ հիմա տարածաշրջանը լարված է և այս ֆոնի վրա այս փոփոխությունները վտանգում է մեզ։ Ինձ համար այնքան անտրամաբանական են այդ հարցերը։ Ինչ է նշանակում տարածաշրջանում նման իրադարձություններ են տեղի ունենում։ Եթե նման իրադարձություններ են տեղի ունենում, ու մենք հետևենք գլխավոր շտաբում տեղի ունեցող փոփոխությունների, ապա կտեսնենք, որ իրադարձություններից մեկ օր առաջ արդեն գլխավոր շտաբի պետը փոխվել էր, և դա վերագրել տարածաշրջանում տեղի ունեցող պրոցեսների ընթացքին զուգահեռ կարծում եմ անտրամաբանական է, մեղմ ասած անտրամաբանական է, և առհասարակ դա իրականությանը չի համապատասխանում։ Բարեփոխումների գործընթաց է սկսել, որը հենց ձեր մատնանշած ես տարածաշրջանում տեղի ունեցող պրոցեսներից առաջ է սկսել, և այդ բարեփոխումները շարունակվելու են, և մենք այդ բարեփոխումները շարունակելու ենք, ինչ որ փուլում դրանք պետք է տեղի ունենային, և համընկել կամ չեն համընկել, տեղի են ունեցել ձեր մատնանշած պրոցեսներից առաջ ընկած ժամանակահատվածին։ Եվ եթե մենք անենք ենթադրենք 6 ամիս առաջ, ապա այդ ժամանակ էլ հարց կա ինչ, ինչի հիմա։ Եվ եթե մենք անենք 6 ամիս հետո կամ 7 ամիս հետո էլ, էլի հարց կա ինչի, ինչի հենց հիմա։ Ինչ որ պահի այդ բարեփոխումները պետք է սկսել, և այո, մեր պաշտպանության նախարար պարոն Պապիկյանը սկսել է այդ բարեփոխումները, և այդ բարեփոխումները պետք է ավարտին հասցնել։ Իսկ ինչ վերաբերվում է երիտասարդ կադրերին, այո, ես էլ եմ ճիշտ համարում, համակարծիք եմ, որ այն երիտասարդ կադրերը, ովքեր անցել են պատերազմի ամբողջ ընթացքով և կարողացել են իրենց զինվորական կոչումը բարձր պահել, կարծում եմ իրենք պետք է արժանի գնահատական ստանան, նշանակվելով համապատասխան պաշտոնների պաշտպանության նախարարությունում կամ գլխավոր շտաբում։ Իսկ ինչ վերաբերվում է փորձառու կամ ավելի տարիքով կադրեր պետք է նշանակվեն, երիտասարդները պետք է դեռ ճանապարհ անցնեն, ամենալավ ճանապարհը պատերազմի չակերտավոր լավ, այսինքն որտեղ կարող է երևալ իսկական զինվորականը, դա պատերազմն է, որի միջով մեր սպայակազմը անցել են, խոսքը նաև այն երիտասարդ սպաների մասին է, ովքեր նշանակվել են կամ նշանակվում են և նշանակվելու են պաշտպանության գերատեսչությունում։ Խնդիրը կարծես թե դրված հներից ազատվելու, այսպես են նշում, և նոր կադրեր դնելու։ Համար այսինքն ոչ թե առաջնորդվում են զուտ մասնագիտական ունակություններով, այլ հներ են, թե նորեր են։ Դուք նման տեղեկատվություն ունեք, թե քննադատությունները այդ մակարդակում էին հնչում, նաև ասում էին, որ ովքեր որ Նիկոլ Փաշինյանի հրաժարական են պահանջել, մասնավորապես հենց այդ զինվորականներին են ազատել։ Ես չեմ կիսում ձեր մոտեցումը, որ ովքեր պահանջել են հրաժարականը, իրենք հեռանում են կամ իրենց հեռացնում են,
Հստակ հիմնավորվել է, ինչի ենք մենք ցանկանում, բարեփոխումներ իրականացնել, դրա մասին նաև կառավարության հարց պատասխանի ժամանակ պաշտպանության նախարար պարոն Պապիկյանն էլ հայտնեց և նաև հիմնավորեց, ինչի նաև այն երիտասարդ կադրերին, որոնց մտադիր է նշանակել պաշտոնների. Հստակ դրա պատասխանը տրվեց. Իսկ ինչ վերաբերում է, որ հին կադրերից կարող ենք ազատվել այնպիսի կադրերից, սա իհարկե իմ սուբյեկտիվ մոտեցումն է, ես ենթադրում եմ, պետք է խոսքը այս պրոցեսների մասին չի, բարեփոխումների ընթացքում ազատվող կադրերի մասին չի, դրա մասին գնահատականներ կարծում եմ գերատեսչության ղեկավարը կարող է տալ, բայց եթե որևէ կադրից դու ցանկանում ես ազատվել և խոսքը նախկին կադրերի մասին է, կարծում եմ այդ կադրերի մեջ կարող են լինել կադրեր, ովքեր իրենց աշխատանքը լիարժեք չեն իրականացրել և ինչ-որ կերպ կարող են նաև առնչություն ունենալ պաշտպանության, նախարարության կամ հենց այդ գերատեսչության ներսում տեղի ունեցող այնպիսի դեպքերի հետ, ինչպիսի օրինակ կարող է լինել կոռուպցիան։ Դուք տեղեկություններ ունեք, կար տարաձայնություններ նրանց միջև, օրինակ ասում են, որ գլխավոր շտաբի շատ զինվորականներ չեն ցանկացել պաշտպանության նախարարին հրամանները կատարել, ենթարկվել։ Բայց ենթադրությունը ձեր խոսքի կոռուպցիան նաև ես ասում եմ, ես եթե դուք ասում եք կադրեր են հեռանում, բազմաթիվ պատճառներ կարող են լինել, պատճառներից մեկը կարող եմ ես դա նշել և շատ այլ պատճառներ կարող են լինել, բայց բարեփոխումը հենց իմ ասացով չէ, իմ ասացի մասով չէ, որ ընդանում է, մեր բանակը պետք է նոր ռեստարտ արվի, մեր բանակը պետք է ուժեղացվի և մեր բանակի ուժեղացման և արդի զարգացման համար անհրաժեշտ են բարեփոխումներ, հետևաբար այդ բարեփոխումները տեղի են ունենում։ Իսկ կոռուպցիայի մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք, մենք խոսել ենք, թե ինչպիսի գեներալներ են եղել և ինչպիսի գեներալներ կան, որոնք այդ իրենց ունեցվածքը կարծում եմ զինվորականի համեստ աշխատավարձով ձեռք բերել հնարավոր չէ։ Սա մասին եմ խոսում, այո, եթե հանկարծ պաշտպանության նախարարությունում կան այդպիսի կադրեր, իհարկե պետք է իրենք հեռանան, իսկ այս բարեփոխումները կարծում եմ լրիվ այլ համատեքստում են։ Սյունիքում ևս փոփոխություններ եղավ, մարզպետի փոփոխություն եղավ, 3 Մելիքսեթ Պողոսյանին փոխարինեց Ռոբերտը Ղուկասյան և նշվում է, որ ցանկացել են այնպիսի մարդու դնել, ով իշխանության այսպես համար կարող է աշխատել, գործել և իշխանության սրտուզած է կատարել և ասում են, որ Մելիքսեթ Պողոսյանը չի կարողացել իշխանության պահանջները բավարարել և ցանկացել իրենից ազատվել կոնկրետ Սյունիքում։ Կար նման խնդիր Սյունիքում։ Ոչ, նման խնդիր ունենալ չի կարող, լինել չի կարող, որովհետև Մելիքսեթ Պողոսյան մարզպետ, ով իր պաշտոնավարման ընթացքում իր առջև դրված պարտականությունները կատարել է և մեր իշխանության կողմից մարզպետի նկատմամբ նման քննադատություններ երբևէ չեն եղել և չկան։ Նշվում էր, որ ընտրությունների ժամանակ Գորիսում չի կարողացել իր կամքը, այսպես ասած, թելադրել, նաև Կապանում տեղի ունեցան ընտրություններ, որտեղ ևս ընդդիմադիր թեկնածուն հաղթանակ տարավ և իշխանությունը դժգոհ է եղել նրանից։ Գիտեք, ժպիտով եմ վերաբերում այս հարցին, անկեղծ եմ ասում, եթե մենք նման մտադրություններ ունենայինք, ապա իշխանությունները միշտ էլ լծակներ և ռեսուրսներ ունենում են իրենց ունեցած կամ ձեռքի տակ եղած ռեսուրսները կիրառեն, որպեսզի իրենց սրտով արդյունքներ գրանցվի։ Բայց մենք այլ ճանապարհ ենք որդեգրել, մենք ժողովրդավարության ուղի ենք բռնել, դա մեզ դուր գա, դուր չգա ներկայիս իշխանություններին, որ Կապանում մեր թեկնածուն անցել է կամ ոչ, կամ Գորիսում մեր թեկնածուն անցել է կամ ոչ, այս
Սա ժողովրդավարության ճանապարհ է եւ մենք պետք է ընդունենք եւ հարգենք ժողովրդի քվեն եւ հետեւաբար եթե ժողովուրդը ընտրել է այլ մարդկանց եւ այս պահին քաղաքապետերը մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները չեն, մենք հարգանքով ենք վերաբերվում ժողովրդի քվեին եւ ընդունում ենք։ Մեր արջև դրված չի, իհարկե, իշխանությունը ցանկացել է, որ այդ տեղերում ունենա քաղաքապետ կամ համայնքի ղեկավար, առաջադրել ենք մեր թեկնածուներին եւ այս տեղերում իշխանությունը չի հաղթել եւ սրա մեջ որևէ տարօրինակ ոչինչ չկա, տարօրինակ է այն քաղաքական ուժերի համար եւ այն մարդկանց համար, ովքեր չեն հասկանում ինչ է ժողովրդավարությունը եւ չեն հասկանում, որ այո, մաքուր ընտրության արդյունքում կարող է իշխանության ներկայացուցիչը չընտրվի եւ եթե մենք ցանկանայինք այստեղ ռեսուրսներ կիրառեինք եւ ի օգուտ մեզ որևէ բան արդյունք գրանցել, ապա նման արդյունքի մենք ականատես չենք լինի։ Մենք հայտարարել ենք եւ հիմա էլ հավատարիմ ենք մեր հայտարարությունների եւ որդեգրած քաղաքականության ու այն ճանապարհի, որով մենք անցնում ենք, մենք հավատարիմ ենք եւ մնալու ենք հավատարիմ այս գաղափարին։ Դեպքում ինչու տեղ ունեցավ մարզպետի փոփոխություն, եթե ինչպես դուք եք նշում, գոհ եք շատ իր աշխատանքից։ Պարզաբանումներ հարցնեն է, որ շատ փոփոխություններ են տեղի ունենում, բայց պարզաբանումներ իշխանության կողմից չի տրվում։ Նույն օրինակ գլխավոր շտաբի պետի դեպքում էլ պարզաբանումներ չտրվեց եւ այս սա նաեւ պատճառ է դառնում, որ պիտի տարաբնույթ մեկնաբանություններ լինեն նաեւ մամուլում եւ նաեւ հասարակության մեջ ինչ-որ առումով։ Ես չեմ կարող մեկնաբանել ինչի փոփոխությունը տեղի ունեցավ, ինչի նոր մարսպետ նշանակվեց, կարծում եմ կառավարությունից կարող եք ճշտել ինչի նոր մարսպետ նշանակվեց։ Իսկ նաև ծերին հարցին եմ ուզում անդրադառնալ, որ ասում եք պետք է իշխանության, եթե նույնիսկ ներկայացուցիչ չի, ապա իշխանության մոտ գտնվի տեխնացոն, տվյալ դեպքում մարսպետի մեր տեխնացոնով նշանակվեց մարսպետ, կարծում եմ սա նորմալ է։ Մենք քաղաքական ուժ ենք, ունենք հնարավորություններ որոշում ներկայացնելու եւ պաշտոններում մարդկանց նշանակելու, այո, նշանակում ենք այնպիսի մարդկանց, ում նկատմամբ մենք հավատ ունենք, որ իրենց պաշտոնում իրենք իրենց աշխատանքը կարդարացնեն։ Եվ եթե դուք ներկայիս նորանշանակ մարսպետին դիտարկում եք, որ իշխանության մարդ է, այո, կարող եք դիտարկել եւ դրա մեջ որևէ վատ բան չեմ տեսնում։ Խնդիրը նաեւ ներկայացված, որ ցանկանում են այնպեսի տեխնացու, որը կկարողանա իշխանության ցանկացած գործընթաց իրականացնել, կոնկրետ Սյունիքի հետ կապված, քանի որ Սյունիքում միշտ գիտենք, որ համայնքապետերում դժգոհություններ, բողոքներ են լինում եւ ենթարկացնելու, այսպես կոպիտ ասած, բռում հավաքելու համար է փոփոխությունը իրականացվում։ Այստեղ էլ համաձայն չեմ։ Ասեք ինչի, որովհետև եթե ես չեմ սխալվում, նորանշանակ մարսպետը բավականին խելացի եւ բավականին հետաքրքիր գաղափարներով մարդ է եւ որևէ խոսակցություն նրա հետ չի կապվում, որ նա ավելի շատ ուժային տղա է եւ այստեղ ինքը պետք է համայնքապետերի ենթարկի իրան։ Մենք նման ցանկություն չունենք, մենք նման տրամադրություն չունենք, որպեսզի համայնքապետերի ենթարկացնենք։ Այս մասին կարող են խոսել այն մարդիկ, ովքեր ժամանակին նման քաղաքականություն են վարել։ Մենք նման քաղաքականությամբ չենք առաջնորդվում։ Իշխանություն չի պարզաբանում, թե ինչու են փոփոխություններ արվում տարբեր պաշտոններում։ Ես այստեղ չեմ կարող համաձայնել, որ իշխանությունները չեն մեկնաբանում կամ չեն ցանկանում մեկնաբանել, կան հարցեր, այո, գուցե պետք է դրանց շուրջ ավելի զուսպ լինել, այդ թվում նաև պաշտպանության գերատեսչության մասով։ Մենք գիտենք ինչպիսի ժամանակներում ենք հիմա ապրում եւ գուցե պետք է լինի որոշակի այսպես ասած զգուշավորություն։ Հանրությանը
Հանրության հետ խոսելիս, որովհետև այդ տեղեկությունները ոչ միայն մեր երկրի ներսում են, այլ նաև երկրից դուրս են։ Հետևաբար կարող են շատ այլ հարցեր լինել, ես չեմ կարող ասել։